1915 թվականին Ռուսաստանը լքեց տարածաշրջանը եւ հայերը մնացին դեմ դիմաց Թուրքիայի հետ հետևանքը ցեղասպանություններ։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը ունիկալ երևույթ է։ Քանի դեռ Նիկոլ Փաշինյանի իշխանության է, ես վստահ եմ, որ նա կխմբագրի առաջին համաշխարհային պատերազմը, կխմբագրի երկրորդ համաշխարհային պատերազմը, այսինքն կխմբագրի պատմական, երեք նա ինչ որ չգիտեմ որտեղ էր խոսում եւ ըստ էության զուգահեռներ էր անցկացնում իր եւ Վազգեն Սարգսյանի միջեւ, մարդը հավակնում է սպարապետ լինելու դափնինաց մեր Վազգեն Սարգսյանն էլ բանակում չի ծառայել, բայց ոչ մի բան նրան չխանգարեց լինել սպարապետ։ Հա, չեմ բացառում, Արարատ Միրզոյան, մի ժամանակ որ դրել էիր Նիկոլի նկարը, գրել էիր գլխավոր հրամանատարը, չշշկրվեք, առաջարկում եմ ձեր թիմակիցներով ֆլեշմոբ անել, դներ Նիկոլ Փաշինյանի նկարը, գրել սպարապետը, վերևում էր գրել չշշկրվեք, որ հանկարծ չշշկրվենք։ Գիտեք, մենք սա զավեշտ է, բայց սա ողբերգություն է։ Եթե ողբերգություն չլիներ, սրա վրա կարելի էր այս ամբողջ սրանց մեծամտության, ժողովրդին մանիպուլացնելու, սրանց ժուլիկության, սրանց, ինչ ասեմ, սագագող, այն Պանիկովսկու նման պրիմիտիվ սագագողության վրա կարելի էր մի հատ նոր Իլֆ և Պետրով գտնել և նոր, ասենք, չգիտեմ, պիես գրել, վիպակ գրել, հասկանում եք, բայց քանի որ սեղանին դրված է, զոհասեղանին դրված է Արցախի վերջնական ցեղասպանությունը, էթնիկ զտումը եւ զոհասեղանին դրված է Հայաստանը, որ ասում են Նիդաշուտը, հասկանում եք, այլապես սրանց, ինչ ասեմ, հիմարության, մեծամտության, տգիտության, անգրագիտության, ինֆանտիլիզմի վրա կարելի էր պարզապես, ես չգիտեմ, դարի ամենամեծ, չգիտեմ, կոմեդիաները գրել։